Ինքնաբացարկի միջնորդություն ենք ներկայացրել հիմք ընդունելով դատավորի, նախագահող դատավորի եւ անձամբ իմ միջև առկա որոշակի ու կամ իր ընտանիքի եւ իմ միջև առկա որոշակի ընկերական կապը, այդ թվում նաեւ նախագահող դատավորի որդու հետ ես կապանում բավականին երկար ընկերական շփում եմ ունեցել, համատեղ տարբեր միջոցառումների ենք մասնակցել, որոշ ժամանակ ընդհանուր համադասարանցիներ կամ ընկերներ ենք եղել, շտեղ դեկագրան ենք խաղացել ու շատ ջերմ ընկերական հարաբերություններ են եղել, միասին դաշնամուրի ենք գնացել, միասին տարբեր ըստ էության ընկերական, բացի նրանից նախագահող դատավորը շատ ջերմ հարաբերություններ ունի իմ կնոջ քեռու հետ ընտանիքի հետ նույնպես ունենք շատ մոտիկ ընկերական հարաբերություններ, բացի դրանից նախագահող դատավորի խնամիները մեր ընտանիքի Էլի հարազատներն են, այսինքն նրա հարցը, ուղղակի կապանը փոքր քաղաք է եւ համապատասխանաբար այն փաստը, որ ըստ էության համայրգրացիներ ենք, դրա հետ կապված կա անաչառության որոշակի արտաքին էլեմենտ։ Կասկածի տակ չդնելով օբյեկտիվ անկախության էլեմենտը, այսինքն որ դատավորը ինքը կքննի, մենք այդ թվում նաեւ հաշվի առնելով, որ գրավի հարցը ըստ էության, եթե նույնիսկ ինքնաբացարկի հարց կա պետք է քննի դատարանը, որ չնայած դասական հետևանքներ են առաջանում, ուղղակի կապերի այս բազմազանությունը առաջացնում է որոշակի անաչառ դիտորդի մոտ կանխամտածված տեսք, եթե արդարացվեր, եթե գրավը կիրառվեր, եթե կալանք չերկարացվեր, քննարկման առիթ էր դառնալու եւ քննչական ծառայությունը եւս մեկ անգամ հատուկ քննչական ծառայությունը եւս մեկ անգամ կասեր որ դա ապօրինի որոշում էր դրա համար ներկայացվել է այդ փաստերը եւ խնդրել ենք դատարանին հայտնել ինքնաբացարկ։ Գտնում ենք մեկ վարքան գտնում եմ որ նախորդ ինքնաբացարկի միջնորդությունը, այսինքն Նելի Բաղդասարյանի ինքնաբացարկի միջնորդությունը շատ ավելի հեռու կապերի շրջանակներում էր, այսինքն այնտեղ քննարկվում էր որ Վահագն Հարությունյանի հետ կա ընկերական հարաբերություններ, Վահագն Հարությունյանը տվյալ գործով հանդես է գալիս որպես այլանդ, ինքը հայտարարել է այս գործի մասին ինչ-որ դիրքորոշում եւ դա հաշվի առնելով համապատասխանաբար կա ինքնաբացարկի խնդիր, այսինքն շատ հեռու ավելի կապի մասին։ Դատարանը գիտեր թե չգիտեր կդժվարանամ ասեմ, գիտեմ որ տեղի է ունեցել մակագրության շրջանակներում հետեւյալ խնդիրը, գործը մակագրվել է մեկ այլ դատավորի, քանի որ մուտք է եղել դատարան 10:30 շրջանակներում գիշերը, բայց այդ մյուս դատավորը նույնպես ինքնաբացարկ է հայտնել, գտնում ենք արդարացված հիմք ընդունելով այն հանգամանքը, որ ինքը այդ օրը չի եղել հերթապահող, ինքը եղել է հերթապահող հաջորդ օրվանից եւ հետեւաբար կրկին անաչառ դիտորդի մոտ կառաջացնի կասկած։ Նույնը ինչ որ մեր առաջացրել է մեր մոտ, օրինակ Վերաքննիչ դատարանի կողմից օրենքով չնախատեսված կարգով գործը մակագրելու արդյունքում, այսինքն երևիով կամ որը չնախատեսված ընթացակարգ է, հիմք է որպեսզի օրինական դատարանի կասկած առաջանա։ Մյուս կողմից կարելի է հաշտություններ Դատախազությունը առարկել է, ամեն դեպքում մեր խնդիրը ինքնաբացարկի։ Հա, ասել են որ դեմ են որ ինքնաբացարկ հայտնի, քանի որ ես եւ դատավորը ընկերներ չենք, բայց կարծում եմ որ այստեղ խնդիրը չի գնում անձամբ իմ կամ պաշտպանի կամ կողմի։ Վերջի վերջո կարելի է ասել որ պարոն Քոչարյանը եւ դատավորը նույնպես ընկերներ չեն, բայց այդ ընկերական կապերը ոչ թե դատավորի, այլ դատավորի ընտանիքի հետ տարբեր թելերով, եթե մի հատ մի գիծելներ կարող են քննարկել, բայց բազմաթիվ տարբերակներով կա խնդիր եւ համապատասխանաբար գտնում ենք որ խնդիր կառաջացնի։ Հիմա եթե դատարան ինքնաբացարկ չհայտնի։ Երբ հրապարակվի որոշումը։ Դա ժամ չեն ֆիքսել, կտեղեկացնեն հավելյալ, այսինքն դատավորը հեռացավ խորհրդակցական սենյակ, տեղեկացրեց որ հեռախոսազանգի միջոցով կծանուցենք հրապարակման ժամի մասին։ Հավանաբար Ենթադրվում է որ այո, այսօր է, ժամ չնստի։ Արամ Օրբելյան, տեսեք, եթե ընդունենք, որ Արամ Օրբելյանը եւս ինքնաբացարկ հայտնի, ապա ստացվում է երրորդ դատավորը, հա, որ ինքնաբացարկ է հայտնում կոնկրետ խափամիջոցի հետ կապված, այստեղ դուք ձգձգման միտում եք տեսնում։ Նայեք, գրավի հետ կապված երկու խնդիր ունենք, մեկը կա գրավի կիրառման միջնորդությունը, մյուսը կա կալանքը երկարացնելու միջնորդությունը։ Ինչպես ես նաև դատարանում դատական նիստի ժամանակ տեղեկացրեցի, իդեալական պայմաններում ես պետք է խնդրեի ինքնաբացարկ հայտնել երկարացման միջնորդությունը քննելիս, քանի որ բացասական հետևանքներ չեն առաջանում, եւ միևնույն ժամանակ գրավի միջնորդությունը քննել, քանի որ կա բացասական հետևանքներ, ամեն մի ժամ ավել անձը ազատազրկման տակ մնալով, երբ որ կա հնարավորություն եւ պարտավորություն քննարկել գրավը, առաջացնում է բացասական հետևանք։ Ուղղակի իմ գնահատմամբ ամեն դեպքում դատարանն ինքը կգնահատի,
օբյեկտիվ դիտորդի մոտ այս կապերի բազմազանությունը կարող է առաջացնել խնդիրներ եւ համապատասխանաբար դրա համար խնդրեցի նաեւ այս գործով։ Կա խնդիր, եւ խնդիրը հիմնականում բաղկացած է ոչ թե այս 1 օր կամ 2 օր ձգձգելով, քան որովհետեւ նախորդ դատավորն էլ սխալ մակագրված լինելով հանդերձ ամեն դեպքում գրավի հարցը կարծում եմ կարող էր քննել հիմք ընդունելով դատական ներողություն քրեական դատավարության օրենսգրքի Եթե չեմ սխալվում 88-րդ հոդվածի 8-րդ մասը, որ ասում է, եթե նույնիսկ կա հիմքեր ինքնաբացարկ չի հայտնվում, եթե կարող է առաջացնել բացասական հետևանքներ, ընդ որում բացասական հետևանքը պետք է հասկանալ անձի համար, այլ ոչ թե որևէ այլ համատեքստում։ Ամենամեծ խնդիրը տոնական օրերի հետաձգումն է եղել, որը մենք առաջին օրվանից ասել ենք, որ տեսնում ենք խնդիր, քանի որ ամսի 26-ին ներկայացվել է միջնորդություն, միջնորդության քննության օրը դրվել է ամսի 28-ը, վերջին աշխատանքային օրը անցած տարվա ժամը 17:00-ին ըստ էության մի ժամանակ է տրվել քննելու, որից հետո գործը հետաձգվել է մինչև ամսի ոչ թե 8-ը, այլ 9-ը, այսինքն նույնիսկ առաջին աշխատանքային օրը չի դրվել, այն դեպքում, երբ որ տոնական օրերին կալանքի հարցը պետք է քննվի անկախ աշխատանքային ժամ լինելու թե չլինելու հանգամանքից, միգուցե ամսի 31-ի գիշերը չքննվի, բայց մնացած ժամերին պետք է քննվի, այդտեղ մենք խնդիր տեսնում ենք եւ դա հիմք է հանդիսանում մեր հանդիսանում կամ հանդիսանալու եւս մեկ բողոքի, որը հիմա մշակման փուլում է։ Պարոն Օրբելյան, նախաքննական մարմինը կրկին կալանավորելու միջնորդության մեջ նոր հիմքեր հիմնավորումներ ներկայացրել է, կարող ներկայացնել։ Ըստ օրենքի դետալները չեմ կարող ասել, բայց ըստ օրենքի կալանքի երկարացման ժամանակ դատարանը քննում է 2 կամ 3 տարբեր հարց, առաջինը արդյոք այսքան քննելուց հետո դեռևս առկա է հիմնավոր կասկած, ընդ որում հիմնավոր կասկածի ապացուցման մակարդակը մի քիչ պետք է բարձրանա, քանի որ ենթադրվում է, որ գործի քննության զուգահեռ հիմնավորումները պետք է ավելի շատ լինեն։ Երկրորդ հարցը, որը քննում է արդյոք կան կալանավորման հիմքերը, ու մնացած պայմանները նույնպես, երկրորդը քննում է արդյոք կան հիմքերը, եւ ենթադրվում է, որ գործի քննության ամենասկզբում օրինակ խուսափելու խոչընդոտելու հավանականությունը տեսական ապագայի ենթադրությունները ավելի հիմնավորված կարող են համարվել, քան գործի հետագա քննության ժամանակ, այդ թվում նաեւ պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ պարոն Քոչարյանը 4 ամիս դրսում գտնվելով որևէ կերպ չի խոչընդոտել եւ ցանկացած արգումենտ հետեւյալ ձևակերպման, որ դա տակտիկա է, դե գիտեմ, որ գործ կա դրա համար չեն խոչընդոտում եւ նմանատիպ բոլոր արգումենտները հիմք չունեն, որովհետեւ անկախ նրանից անձը ինչ հիմքով չի խոչընդոտում, հաշվի առնելով, որ կալանքի միջնորդություն կարելի է բերել այնտեղ պահին, երբ որ առաջին խոչընդոտման հանգամանքը կլինի, նույնպես չի գործում, այսինքն պետք է քննվի այդ հանգամանքը եւ վերջին կետը, որը պետք է քննվի, այսպես կոչված ջանասիրության հանգամանքն է, այսինքն արդյոք քննիչը կալանավորելուց հետո գործ է արել, թե որևէ գործ չի արել։ Ներկայացվել է բավականին հաստափոր փաթեթ, դրանց հիմնավոր կամ ոչ հիմնավոր լինելու հետ կապված դատական նիստի ժամանակ կներկայացնենք մեր դիրքորոշումը, որոշակի վերապահումներ ունենք բոլոր կետերով, այսինքն ինչպես նշեցի բոլոր 3 կետերը, բոլոր 3 կետերով էլ ունենք վերապահումներ եւ գտնում ենք, որ բացակայում են եւ ջանասիրության տարը եւ հիմնավոր կասկածը եւ հիմքերը, այսինքն որ անձը կխուսափի, կխոչընդոտի կամ կթաքնվի քննությունից, բայց ավելի շատ դետալներ այս պահին չեմ կարող ասել, որովհետեւ նախաքննական գաղտնիքին է վերաբերվում։ Պարոն Օրբելյան, այն ընթացքում, երբ Քոչարյանը գտնվել է ազատության մեջ, որևէ դրվագ կա ներկայացված այդ մասով, մեզ հայտնի չի։ Մեզ հայտնի չի, միակ դրվագը դրվագ չէ, միակ արգումենտ ասեմ, թե հիմնավորում ասեմ, որը որևէ կերպ մեր կողմից ընդունելի չի կարող համարվել, այն էր, որ քննիչ ասում է ինտերվյուներ է տալիս, իսկ դա նշանակում է մարդու խոսքի ազատության սահմանափակման ուղղված գործընթաց, ինչը եւ դատարանում նույնպես մատնանշվել է, այսինքն մենք տեսնում ենք, որ կալանավորումը տարբեր տեղերից, այդ թվում նաեւ քննիչի հայտարարությունից, շարաբաստիկ գաղտնալսումներից տեսնում ենք, որ հետապնդում է մի շարք նպատակներ, լրացնել, ինչ թողնենք ինտերվյուներ տա, որտեվ ինտերվյուների ժամանակ ինչ որ մի կետ, որ այսպես ինչ որ մի բան ասես մատնանշես, չի նշվել։ Երկրորդ, մենք տեսնում ենք, որ նպատակ է հետապնդում ինչ որ մարդկանց ստիպել ցուցմունք տալ, այդ թվում նաև իրեն, այսինքն մենք տեսնում ենք, որ կալանավորումը որևէ օրինական նպատակ, այն նպատակը, որը նախատեսված է Սահմանադրության 27-րդ հոդվածով, Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 5-րդ հոդվածով, առնվազն այս գործընթացը չի հետապնդում։ Չենք տեսնում այն հիմքերը, ինչով պետք է հետապնդվի։ Եվ հետևաբար գտնում ենք, որ կալանավորումը այս պահի դրությամբ շարունակում է լինել ապօրինի։ Խնդրեմ։
Ձայնագրություններում գաղտնալսումների, հա, ասած Արտուր Վանեցյանի եւ Սասուն Խաչատրյանի եւ Արտուր Վանեցյանի եւ վարչապետի, ու ավելի շատ Սասուն Խաչատրյանի եւ Արտուր Վանեցյանի գաղտնալսումներում տեսնում ենք, որ Սասուն Խաչատրյանը մի քանի էպիզոդներում, այսինքն առնվազն ոնց որ թե երկու տարբեր ձայնագրությունների մեջ ասում է, որ հեսա կնստացնենք կգրեն, հեսա կնստացնենք ուրիշները կգրեն, այսինքն մենք տեսնում ենք, որ նպատակը ոչ թե որ անձը չխոչընդոտի ինչ-ինչ եղանակներով, առանց մատնանշելու, որ գիտես ինչ, այստեղ տեսնում ենք, որ խոչընդոտում է, պետք է կալանավորենք, որ չխոչընդոտի, այլ նստացնենք կգրեն։ Ու խոսքը վերաբերում է ինչպես Խաչատուրովի, այնպես էլ պարոն Քոչարյանի կալանավորման հարցերին։